Բժիշկ լինելու կոչումը համեմատության մեջ չի կարող լինել որևէ այլ կոչման հետ։ Մենք իրենց մոտ հայտնվում ենք, երբ անկարող ենք, և հենց իրենց մոտ էլ դառնում ենք պաշտպանված։ Իմ հյուրն է այսօր Արմեն Մուրադյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ձեր հայրը երաժիշտ է եղել, ձեր երկու տատիկները եղել են բժիշկ, ձեր մայրը տարիներ դասավանդել է համալսարանում։ Այո։ Դուք այլ ուղի չէիք կարող ընտրել։ Կարող էի անշուշտ, կարող էի և անգամ մտածում էի, բայց աշխարհնելով, որ հենց մանուկ տարիներից շատ կապված եմ եղել, տատիկիս տանը շատ երկար էի ապրում և այդ իրաբուժական կյանքը ինձ համար շատ հետաքրքիր էր, ես ունենալով երաժշտական կրթություն, շատ հետաքրքրում էի պատմությունով, ճարտարապետությունով, ինչ որ հիմա եմ շարունակում, բայց 15 տարեկան էլ լրանալուն պես որոշումը շատ հստակ էր և ես գնացի բժշկություն, սկսեցի աշխատել։ Ֆուտբոլն էլ կարող էր ձեզ այլ դաշտ տանել։ Այսօր էլ սիրում եմ խաղալ, եթե հնարավորություն լինում է, կարող եմ բարձրությամբ ասել, որ մի պա անգամ հավաքականի է, երիտասարդական հավաքականի կազմում է և ինձ շատ գրավում է թմային սպորտաձևերը, թմային աշխատանքը, իրար փոխարինելու, ընդհանուր նպատակ ունենալու, իրար հետ այդ հաղթանակի բերկրանքը ապրելու, ըստ որ ֆուտբոլը լավագույն թմային խաղերից մեկն է։ Գեղանկարչությունն էլ ինչ որ մի շրջան հետաքրքրեց ձեզ, բայց կարծես դուք ինքներդ չնկարեցիք։ Հիմա նման փորձեր։ Ավա փորձեր եմ ունեցել մանկության տարիներին նկարելու, դա սկսվեց, երբ որ Հովհաննես Այվազովսկու ցուցահանդեսը անցյալ Սարյանի տանը 83 թիվներ, եթե չեմ սխալվում, հայրիկիս հետ այցելեցինք, այնքան տպավորված էի, որ այդ օրվանից փորձում էի ինքնուրույն ինչ-որ ստեղծագործել, փորձեցի, բայց ամենակարևոր հանգամանքներից մեկը ճիշտ ժամանակին հասկանալ, թե ինչը քոնն է, ինչը քոնը չէ։ Բայց եթե ոչ այսպես մասնագիտացած և խորացված տարբերակով չեք մտածում երբևէ կամ գուցե անհրաժեշտությունը չեք ունենում այդ վրցինը վերցնելու, ինչ-որ մի բան այդ կտավի վրա նկարելու, թեկուզ թոթափելու այն ամբողջ լարվածությունը, ինչ-որ հավաքված է լինում։ Իհարկե, բայց պետք է ձեզ ասեմ, որ վիրաբուժության մեջ շատ կարևոր է, որ քանդակագործի և լավ նկարչի համաչափությամբ կարողանաս կատարել քո աշխատանքը, և ամենակարևոր հատկանիշներից մեկը ժամանակին կանգ առնես։ Գիտեք, հայտնի պատմություններ կա, որ աշխարհահռչակ նկարիչներից, մեր հայրենակիցներից անգամ առավոտյան շուտ հարազատները նկարը տանում էին, որ կանգ առնել, նոր գույներ չավելացնի։ Վիրաբուժության մեջ էլ կա այդ սկզբունքը, ժամանակին կանգ առնես և հասկանաս, որ լավից լավ անշուշտ կա, բայց ոչ այդ հիվանդի համար։ Իսկ կյանքում էլ եք դրանով առաջնորդվում, որ ժամանակին պետք է կանգ առնել։ Ամենադժվար փորձություններից մեկն է, առհասարակ կարծում եմ, չափի փորձությունը, երբ դու չես կարողանում ճիշտ ժամանակին կամ ճիշտ տեղում այն մաքսիմալ քո նվիրվածությունը մեկ-մեկ կարող է գերազանցի և այդ գեր ուժերը կարող են ի վնաս գնալ բժշկության մեջ, դա բավականին վտանգավոր է, պետք է կարողանաս հասկանալ, թե կոնկրետ հիվանդին արդյոք քո կատարած գործողությունները սա մաքսիմալ ծավալն է, թե սա քո անվերապահորեն նվիրվածության դրսևորումն է։ Իսկ այդ սահմանը ինչպես եք կարողանում հասկանալ։ Միշտ պետք է կարողանաս հասկանալ հիվանդի աչքերով այդ իրավիճակը, դա բավականին բարդ արվեստ է, թե արդյոք իր կյանքի որակը և իր կյանքի տևողությունը ամբողջովին այդ ներդաշնակությունը համընկնում է քո պատկերացման մեջ քո օգնության չափաբաժնի, թե քո օգնությունը գերազանցում է թե որակը, թե տեղությունը։ Կարող է անգամ գերազանցել։ Լինում են դեպքեր, ցավոք լինում այդպիսի իրավիճակներ, երբ իրաբուժը իր ցանկության մեջ պիտանի լինել, ես խոսում եմ նվիրյալների վերաբերյալ եւ այլ մնացած ստվերային հատվածները չեմ էլ ուզենա քննարկեմ, բայց այնուամենայնիվ նվիրյալների մոտ լինում են իրավիճակներ եւ գերազանցում է ցանկությունը եւ այդ օգնությունը լինում է ոչ ի նպաստ։ Այդտենց հավալի դեպքերն է, երբ յուրաքանչյուր վիրաբույժ հետադարձ հայացքով կարողանում է ինքնաքննադատությամբ այդ ինքնամաքրման հատվածում կարողանում է ինքը իր խղճի հետ զրուցել։ Բայց չէ՞ որ այստեղ առհասարակ յուրաքանչյուր բժշկի և հատկապես վիրաբույժներին է ինձ թվում դա, որ վերաբերում է,
հոգեբանական լուրջ աշխատանք պիտի կարողանան տանել իրենք իրենց հետ։ Գիտեք, երբ նոր էի մտնում իրաբուժություն, իմ համար ինձ թվում էր, որ ես քաջատեղյակ եմ մանկության տարիներից եւ շատ ոգևորված էի, բայց զարմանալի չգրված օրենքների եւ փոխհարաբերությունների մի դաշտում էի հայտնվել, երբ տեսնում էի այդ ստվերային հատվածը վիրաբուժության եւ ինձ համար շատ հստակ մի քանի գիծ ունեի, որոնք չեմ անցնելու։ Դեռ երկրաշարժի ժամանակ այդպիսի իրավիճակ եղավ եւ չէի ուզենա մանրամասները հիմա ներկայացնեմ, բայց ինձ համար շատ հստակ կային այն գծերը, որոնք որ ես երբևէ չեմ անցնում եւ փորձում եմ հնարավորինս մաչելի լեզվով սա ուսանողների ներկայացնել, թեպետև դա բացատրելու չի, դա պետք է անցնես, ապրելու է եւ այդ զգացողությունը հետադարձ հայացքի եւ խղճի թեթ զրույցների կարողանաս վերապրելով գնահատականները տաս։ Մի քիչ էլ հետ գնանք, դուք շատ վաղ տարիքում անակնկալ որոշում կայացրիք ձեր ծնողների համար եւ որոշեցիք, որ ձեր միջնակարգ դպրոցը պիտի փոխեք գիշերօթիկ դպրոցով եւ գնացիք նաեւ աշխատելու։ Ձեր ծնողները վստահեցին ձեզ։ Այդ հարցը այնքան երկար չքննարկվեց մեր ընտանիքում, թեպետև տարիներին, խորհրդային տարիներին ինտելիգենտ ընտանիքներում դժվար էր բացատրվել, թե ինչի պետք է երեխան Պուշկինի դպրոցից տեղափոխվի, օրինակ, կամ այլ դպրոցից տեղափոխվի գիշերօթիկ դպրոց, եւ բավականին թեժ քննարկումներից հետո կարողացա համոզվել, որ ես իմ ցերեկվա ժամերը պետք է տրամադրեմ Հիվանդանոցին, Միքայելյանի անվան այդ իրավուժության ինստիտուտ, այն ժամանակ հենց ինքն էլ Ալեքսանդր Լվովիչը գլխավորում էր, ինչքան հետո քննարկվեց դա մամուլում, երբ որ ես գնացի պետական աշխատանքի եւ դա շատ թեժ քննարկումների առարկա դարձավ, թե ինչպես կարող է մի մարդ, որը որ գիշերօթիկ դպրոցում է սովորել, նման բարձր պաշտոնի գնալ։ Կարծում եմ, որ իհարկե բոլոր մեր խնդիրները կրթական համակարգում են, եւ խորը համոզմունք ունեմ, որ այսօր շատ վտանգված է մեր սերունդը հենց այս հատվածում, որ մենք դիպլոմավորված կրթությունը կարծես թե ընկալում ենք որպես կրթություն, չհասկանալով, որ խորապես կրթական ամբողջ ծավալը, ֆունդամենտալ կրթության ծավալը այսօր փոխարինվել է ցանցային, մակերեսային գիտելիքակազմով, որը որ լոպեական հնարավոր է հանել Google-ով կամ որևից այլ միջանցով, եւ դա բերում է այն խնդրին, որ կրթության վրա ձևավորված հետագայում բարեկրթությունը, նրա հիման վրա արդեն ձևավորված բարեպաշտությունը շատ խոցելի են, որտեղ ցանցային այս ամենը հետագայում պահիտակ, երբ պետք է որոշումներ կայացնել առանցքային սկզբունքային, նրանք շատ խոցելի եւ կարծես թե անկառավարելի են դառնում, եւ ցանցն է սկսել ուղեկավարել ինչքան բարեկրթությունը, այնպես էլ բարեպաշտությունը։ Մեզ ցանցը ձևավորելու է մեր երեխաների ավաղ եւ ձևավորելու է նրանց հուզական արժեհամակարգը, որը մեր ժողովրդի համար առանցքային նշանակություն ունի։ Ընտանիքը, ընկերները, հայրենիքը, այս ամենը աշխարհում գլոբալիստական շարժման արդյունքում ձևավորվում է ցանցով, մեզ համար սա շատ խոցելի երևույթ է, եւ ես կարծում եմ, որ օր առաջ պետք է կարողանանք երեխաներին ավելի մեծ ժամանակ տրամադրելով սեփական օրինակով հնարավորություն տանք այդ ամենը վերցնել։ Դուք առաջին տարին չընդունվեցիք համալսարան, ընդունվեցիք երկրորդ տարին։ Այդ ժամանակ մտածում էիք, որ մի օր դուք այդ համալսարանի ռեկտորն եք դառնալու։ Գիտեք, անգամ չէի մտածում, որ ինձ այդ համալսարանից դուրս էին թողում։ Եվ դժվար էր ակնկալել, որ երբևէ կաշխատեմ այդ համալսարանում որպես ռեկտոր, բայց անսպարտ ցանկություն կար բժիշկ դառնալու, եւ ես այդ միջավայրում էի կարծես թե իմ մանկությունը, եւ արդեն հասուն տարիքը կարծես թե իրար միավորվեցին, եւ դեռ հասություն եւ երիտասարդությունը իմ ամբողջը լցված է եղել համասարանական կյանքից բացի։ Իդեպ համասարանական կյանքը այլ իմաստով, ես մեծանում եմ այդ համասարանում, որտեղ մայրս դասավանդում էր, եւ ես քայլել, առաջի քայլել բարիս բուն իմաստով սովորել եմ հենց այդ համասարանում, ձերքից բռնած ինձ բերել են, ոչ որ մեր այսօրը բոլոր այս ականավոր մեր ծերացած արդեն ցավոք ժամանակ իրենը վերցնում է, բայց այդ բոլոր մարդկանց տեսել եմ երիտասարդ, ինձանից շատ ավելի երիտասարդ սկսող մասնագետներ, այս պահին շատ մեծ պատկարանքով եմ իրենց վերաբերվում, թե որպես մեծություններ, այնպես էլ
որպես երևի թե իմ մանկության ինչ որ ջերմ հուշերից ինչ որ մի մաս ծնողների հետ կապված այն ջերմ ժամանակահատվածի, որը յուրաքանչյուր մարդ ապրում է հիշում է մանկության տարիները։ Իսկ հետաքրքիր է, հիմա համասարանում որոշումներ կայացնելիս դուք ինքներդ ձեզ որպես ուսանող հիշում եք։ Դժվար է շատ այդպես էքստրապոլացիա անել որպես ուսանող, բայց իրենց արժեհամակարգ անշուշտ պետք է տարբերվի։ Անկամ երեխաները, որոնք արդեն ուսանող չեն, ինձ դժվար են կարողանում շատ անգամ, մենք իրար դժվար են կարողանում հասկանալ և հարցեր կան, որոնք կարծում բնութագրում են բոլոր սերունդների այս հայրերը, որդիներ, փոփոխությունը այն է նման իրավիճակում, երբ կրիչը, ինֆորմացիոն կրիչը կարծես թե 15-20 տարի առաջ ֆիքսով իրար հետ խոսելը զարմանքի առաջացնում, թե ոնց էիք դուք ապրում առհասարակ, ոնց էիք դուք շփվում երեխաների մոտ, իրենք չեն պատկերացնում թե ինչքան ավելի շատ էինք շփվում, ինչքան ավելի շատ էինք շփվում իրավացի եք, և կարծում եմ, որ մեր ծնողները իրենց հերթին, որոնք որ ունեցել են հիմնական կրիչ որպես ռադիոն կամ ասենք մամուլը, հետո հեռուստատեսություն, հետո արդեն իհարկե նաև ցանցային կյանքը, վտանգներ կան, բայց կյանքի տեմպը այնքան է զարգանում օրից օր, որ կարծում եմ իրանք իրար մեջ պետք է իրար մի հատ հասկանան, հետո նոր կարողանան մենք իրար մեջ հասկանանք, սերունդների պայքար ունենք թե չունենք։ Փորձում եմ շատ ժամանակ անցկացնել ուսանողների հետ, և անմիջական շփումը մեր հիմնականում ոչ թե համասանում, ավելի շատ երևի երեկոյան ժամերի հիվանդանոցներում, որտեղ որ այդ շրջանակները, սահմանները ավելի կարծես թե դուրվագծերը իրանք ավելի, այո, ծրված են, չկան այդ սահմանները։ Տեսեք, դուք սանիտարից հասել եք մինչև առողջապահության նախարար, այս ճանապարհը երկար է, բայց պետք էր չէ անցնել, որպեսզի այս բոլոր օղակներն ու ամեն շատ ավելի տեսանելի ու ակնհայտ տեսնելու համար գուցե։ Չեմ կարծում, որ բոլոր նախարարները պետք է սանիտարից սկսեն, բայց ամեն դեպքում իմ անցած ճանապարհով հպարտանում եմ, որտեղ այդ 2 տարի սանիտարը և 4 տարի որպես ֆելչեր աշխատել եմ, և շատ մեծ նշանակություն ունի, որովհետև դու ոչ միայն պատկերացում ունես, այլ քեզնով անցկացրել ես։ Չեն կարող զինվոր չծառայած մարդիկ փաստացի կարողանան մեծ զորամասերում իրենց զգալ որպես ասենք ձուկը ջրում։ Չես կարող հիվանդանոցային կյանքը պատկերացնել դասագրքերով կամ դասընթացներով, դու պետք է ապրես այդ հիվանդանոցներում, դժվարությունները տեսնես, չգրված և նաև ստվերային կողմ հիվանդանոցային կյանքի խորապես պատկերացնես, և քո համար վճռական որոշումներ ունես, դու պատրաստ ես այդ փոփոխությունները անելու դեպի լավը, և արդյոք պատկերացնում ես այն ամբողջ պատասխանատվությունը այդ փոփոխությունների համար, որը որ անխուսափելի է։ Տեսեք, մեկ այլ տեսակի պատասխանատվության մասին, ձեզ մոտից դուրս են գալիս մարդիկ, համասանը նկատի ունեմ, ովքեր վաղը սկսում են աշխատել մարդկանց կյանքերի հետ, այդ պատասխանատվությունը նաև ինչ-որ չափով ձեր ուսերին է։ Ես առհասարակ կարծում եմ, որ երկու հատկանիշ կա, որը որ բժշկի համար սուր անհրաժեշտություն է, մնացած բոլոր իհարկե գիտելիքներ, հմտություններ, բայց նախաձեռնողականությունը և պատասխանատությունը ներդաշնակության մեջ պետք է լինեն։ Եթե նախաձեռնողականությունը ավել է, քան պատասխանատությունը, ենք վտանգավոր են։ Եթե գեր պատասխանատու են և նախաձեռնողականությունն է շատ ցածր, նրանք շատ իմաստուն, բայց ոչ պիտանի են։ Ներդաշնակության մեջ գտնել այդպիսի բժիշկներ, որոնք օժտված են գիտելիքներով, հմտություններով, բայց նույն ժամանակ այնքան նախաձեռնողին, ինչքան էլ պատասխանատու են, դա կարծես թե արդեն այդ աստծոտված բժիշկներն են, որոնք որ այդքան շատ չեն։ Ցավոք, դուք բժշկությունը դասական երաժշտության հետ եք հաճախ համեմատում, ինչու՞։ Ես դասական երաժշտության հետ համեմատում եմ այն հատվածում, երբ մենք դասավանդում ենք ապացուցական բժշկությունը, որ ֆոլկլորից և էթնոերաժշտությունից նա տարբերվում է հենց իր դասական կանոններով, և շատ անգամ համեմատում եմ, ասում եմ, օրինակ Չայկովսկու առաջի կոնցերտը դաշնամուրի համար, կարող են նվագել տարբեր խոշոր, ասենք, դաշնակահարներ, ջութակի կոնցերտը վերցնենք, կարող են նվագել տարբեր մենակատարներ, բայց ինչպիսի ոգևորությամբ այդ նույն նոտաշարը, այդ նույն տեմպը, նույն ռիթմիկան, նույն ամբողջ ստեղծագործությունը կարող են իրանք
փոխանցել, սա արդեն վարպետությունն է, եւ ոչ թե հոգատարությունով եւ հուզական դաշտով փորձենք կոծկել այն բացերը, որոնք որ հիմնականում մեր կրթական դաշտում են առկա, եւ այդ հոգատար շատ ջերմ բժիշկները, որոնք որ այս հատվածում ունեն խնդիրներ, ֆունդամենտալ հատվածում, նրանք ոչ պակաս վտանգավոր են. Ես կտում եմ, որ ֆունդամենտալ կրթություն, հետո նոր էմոցիոնալ, պարտադիր էմոցիոնալ դերանգներով, հոգատարությամբ, գտասրտությամբ օժտված պետք է լինի։ Նույն այդ ստեղծագործություններն են, դու չես կարող ուղղակի մեծ ցանկություն ունենալ դաշնակահար դիմել, դուրս գաս եւ քո հույզերը փորձես ներկայացնես դահլիճին։ Տեսեք, այս հավատը բժշկի նկատմամբ ու ձեր պարագայում, դուք ինչպես եք կարողանում այդ հավատը ներշնչել նաև մեր զինվորներին, հավատ, որ կստացվի, որ կարող ես անկախ ամեն ինչից։ Եվ եթե ամենածանր հատվածն է աշխատանքի, որովհետև ստեղ վրիպումները ավելի ծանր են գնահատվում եւ կարծես թե անդառնալի են, քան ուղակի բժշկության ասպարեզում, որտեվ տղաները ունեն արդեն իսկ հիասթափվելու եւ թերավատության արդեն իսկ օբյեկտիվ կողմ, այդ հաշմող վիրահատությունները, հաշմող վերքերը, որոնք որ նրանք ստացել են արժանապատվությունը ազգային պահելիս, նրանք փաստացի այսօր կարիք ունեն հաստատակամ միուվածությամբ օժտված մարդկանց, այսինքն նրանք իրավունք չունեն այդ մարդիկ վրիպելու եւ հանկարծ այլ արցերով կամ այլ խնդիրներով իրեն ժամանակը տրամադրելու, դա անդառնալի է իրենց աչքերում հեղինակության կորուստ։ Եվ դուք առաջինն եք, առաջիններից եք, ով նայում է իրենց աչքերի մեջ։ Ես երբեք չեմ կարծում, որ ես առաջինն եմ եղել, որովհետև շատերն են զբաղվում, բայց նորից կրկնում եմ, այստեղ տևական խնդիր չի, այստեղ հաստատակամ նվիրվածության խնդիր է։ Իրոնք չունես հետադարձ որևիցե շարժում անելու, եթե զբաղվում ես այդ հարցով, սա պետք է մի ուղղվածության մեջ լինի եւ կարծես թե ինչքան ապրում ես, այդքան պետք է զբաղվես։ Մի առիթով ասել եք, առաջնորդությունը դա առավելություն չի, այդպիսին ծնվում են մարդիկ։ Դժվար չէ այդ մարդկանց։ Ես իրականում այդպես համարում եմ եւ դա գիտականորեն հաստատված է, առաջնորդները մոտ 15%-ը չեն, ուրեմն, գերազանցում հասարակության մեջ, նրանք անշուշտ այդ բեռը տանելով ուշ թե շուտ աչքի են ընկնում տարբեր ասպարեզներում, օժտված կլինեն բարձր գիտական, ուրեմն, հնարավորություններով գիտության մեջ, հմտություններով կամ պատմական իրադարձությունների մեջ կծնվեն, անշուշտ նրանք պատասխանատվության շատ ավելի մեծ բեռ ունեն իրենց ուսերին, քան հասարակության կողմից տված առավելություններն ու արտոնությունները, որոնք հիմնականում բոլորիս համար առաջին հերթին են երևում, եւ կարծես թե այդ առավելությունն ու արտոնությունն է, որը գրավիչ է թվում, որ բոլորը փորձում են այդ առաջնորդի կերպարի մեջ մտնել, այդպես չէ։ Առաջնորդը դա անշուշտ մեծ պատասխանատվություն է, շատ մեծ պատասխանատվություն է եւ մեծ զրկանքներ են առաջին հերթին։ Զրկանքներ են, որտեւ դու առաջինն ես ճեղքում եւ դու պետք է վստահություն ներշնչես, այդ վստահությունը կարողանաս նաև արդարացնես։ Բժշկության մեջ էլ է այդպես։ Դու առաջնորդ պետք է լինես, երբ որ հիվանդության հետ գործ ունես եւ հիվանդ մարդու հետ գործ ունես, դու պետք է տանես։ Եթե հիվանդությունն է տանում, խաղի կանոնները գծում, բնությունը իր մոտեցումներով, եւ շատ ավելի վատ, երբ որ հիվանդն է հանձնվում, դու պետք է կարողանաս անել ամեն ինչ, որպեսզի դա տեղի չունենա։ Այո, եւ այն հատվածը, որտեղ դու պետք է հասկանաս, որ տանում ես ուղակի տանելու համար, տանում ես, որտեղ դու քեզ վստահել են, այն չափի մասին է խոսքը գնում, որի մասին մեր զրույցի սկզբում։ Այո, խոսեցինք։ Մեկ այլ ոլորտ եմ ուզում գնալ բժշկությունից, եւ հեռու եւ մոտ։ Ամեն դեպքում ձեր տիկնոջն էլ դուք հանդիպել եք հիվանդանոցի բակում։ Այո, շատ լավ տեղեկացված եք։ Այո, երկրորդ հիվանդանոցի բակում։ Երրորդ։ Եվ հետո էլ երաժշտությունն է այստեղ իր մասնակցությունը ունեցել, որովհետև նրան հրավիրել եք դիտելու Արշակ երկրորդ ներկայացումը։ Շատ տեղեկացված եք, այո, այդպես է եղել։ Երկու հանդիպում ենք ունեցել, մեկը Արշակ երկրորդը գնացել, երկրորդը հայրս էր, իր մենահամերգն էր եւ հայրիկիս համերգին էինք, որից հետո երբ դուրս եկանք, ծանոթացրեցի իմ լուսահոգի հորս հետ եւ ասեց երկրորդ հատվածը Մոցարտ կոնցերտի նվագում, լավ հիշում եմ, ասեց երկրորդ ուրեմն բաժինը նվիրում եմ
ընկերուհուդ, շատ տպավորիչ հիշողություններ են այդ օրվա, որտեղ ինքն նախ շատ մեղեդին, շատ ռոմանտիկ երկրորդ հատված ունի, եւ ես էլ անակնկալի եկա, որ հայրս այդպես կտրուկ ներկայացրեց իրավիճակը, երևի թե դեմքիս արտահայտություն այնպիսին էր, որ հասկանալ էր, որ միակը եւ վճռական որոշումը սա է եւ չի լինելու այլ դեպքեր, երբ բերելու եմ համերգի եւ ծանոթացնեմ։ Եվ արժանի է հենց այդ շատ հիշվող դրվակ էր, հիշացրեցիք ջերմ հիշողություններ ու ասեմ։ Ձեր կինը նույնպես բժիշկ է, այլ ճիշտ առողջապահության կազմակերպիչ, չէ՞։ Այդ ոլորտում է բժշկական ասանը, բժիշկը հետո մասնագիտացել է որպես առողջապահ։ Այստեղ տեսլականի հետ կապված տարբերություններ շատ են լինում տանը իրար հետ քննարկումների, չէ՞։ Իհարկե, հաճախ շատ թեժ քննարկումներ, որոնք որ սովորաբար հաշտեցնելու համար երեխաներն են խառնում։ Մասնակցում են արդեն։ Այո, բայց անգամ եղավ մի իրավիճակ, երբ որ պետք է իրար հետ աշխատենք նախարարությունում եւ որոշումը շատ հստակ էր, այդտեղ քննարկելու առարկա չկար։ Ինձ այս առումով մի բան է շատ հետաքրքիր, որովհետև նա առողջապահության նախարարի խորհրդական էր եւ դուք, երբ նշանակվեցիք նախարար, կարծես նրան ազատեցիք աշխատանքից, բայց հետո եղել է դեպք, որ տանը նրանից խորհուրդ հարցնեք եւ նա ասի՝ չեմ ասի։ Չէ, չի եղել, չեմ ասի, հակառակ եղել են որոշակի քննարկումներ, որոնք որ շատ մեծ տեղ ունի մասնագիտական վերլուծությունները եւ ոչ միշտ ես կարողանում ամբողջովին այդ դաշտ ուսումնասիրես, շատ հետաքրքիր է լինում, երբ որ մասնագետի հետ ես խոսում, այս առումով բացի նրանից, որ ամուսիններ ենք եւ ընկերներ ենք, նաեւ մասնագիտական դաշտում ընդհանուր հետաքրքրություններ ունենք։ Այո, եղել են ծրագրեր, որոնք որ իրար հետ քննարկել ենք, ես կարող եմ ասել, որ շատ շնորհակալ եմ այդ հատվածում, որ մասնագիտական վերլուծություններ։ Տանը խորհրդականի դերը ամեն դեպքում պարտադիր է։ Դա անխուսափելի է, անխուսափելի է, եւ կարծում եմ, որ դարեր ի վեր չունենալով պետականություն, հայ կնոջ առանցքը, որը որ այսօր տեսնում եմ, որ որոշ տեղերում խաթարված է, որ փորձում են վիրավորել կանանց, անգամ քաղաքական դաշտում, որը իմ համար ծայրահեղ անընդունելի է եւ շատ վտանգավոր երևույթ եմ տեսնում ստեղ։ Այդ կինը վերցել է իր վրա ամբողջ այդ պետական ապարատի ամբողջ ծանրաբեռնվածությունը եւ փոխարինել է, որ ժողովուրդը մնա ժողովուրդ, ինքը պետական ապարատ ստեղծելով, այդ հսկա գործիքակազմը ստեղծելով, ինքնությունը պահպանելու եւ բարգավաճելու վերարտադրելու հնարավորություն է ստանում, չունենալով 5-6 հարյուրամյակ պետականություն գրեթե, կինը փոխարինել է այդ ամբողջը եւ պահպանել է ժողովրդական արժեքները, թույլ է տվել, որ բարեկեցության ինչ-որ տարեր լինեն, գոնե ապրելիության, եւ վերարտադրվելով նաեւ այդ խորը գեղարվեստական մշակույթի կրիչները, ազգային կրիչներ։ Հիմա կնոջ դերակատարում է այդ հարցում, որպես թե նախարար, թե խորհրդական, ինչպես ուզում եք ասեք, ես կարծում եմ, որ անփոխարինելի է, անփոխարինելի է, եւ պետք է մի փոքր ավելի սթափ նայել այս իրավիճակին, ընել մեր ժողովրդին, այստեղ հուզական խնդիր չի։ Ես հիմնավորում եմ հենց այդ գենետիկական մեր մոտեցումներով, որ կնոջ դերը անփոխարինելի է հայ ընտանիքներում, այդ պատճառով հայ կանայք ամբողջ աշխարհում բարձր հարգանքի եւ մեծ վարկանիշ ունեն։ Երբ ասում են Հայաստանից աղջիկ են ուզել, նա նշանակում է շատ ամուր ընտանիք է լինելու։ Բնավ որովիցե մի ժողովրդի չեմ ուզում այս խոսքերով ես վիրավորեմ, բայց կարծում եմ մեզ համար շատ կարևոր է, որ հայ կնոջ տեղն ու դերը այսօր չփորձենք անգամ քննարկել։ Էլ չեմ ասում այդ վիրավորանքները, որը տեսնում եմ ներքաղաքական կամ հասարակական կյանքում։ Կարևոր է նաև, որպեսզի ծնողները ժամանակին կարողանան տեսնել երեխայի մեջ նրա կոչումը։ Ձեզ մոտ ստացվում է։ Ձեր խոսքերն էին։ Օ՜, ես կարծում եմ, որ ծնողի առաքելություններից մեկը հենց այդ առողջ մանկությունն է, հագեցած հույզերով, հագեցած ուրախություններով մանկությունն է եւ ժամանակին հասկանալը հակումը երեխայի եւ ոչ թե պարտադրել այդ դաստիարակչական բռնաբարությունը, որը որ շատ անգամ տեսնում ենք, որ պետք է անպայման
ավարտի այս ինչ բուհը կամ այսպիսի մասնագիտություն պետք է ձեռք բերի։ Երեխան լրիվ այլ հակումներ ունի։ Եվ մեծ պետությունները, նրանք ձևավորելով, օրինակ, գեղարվեստի դպրոցներ, երաժշտական դպրոցներ, նրանք այդ հնարավորությունը տալիս էին։ Այսօր ոչ բոլոր ծնողներին է հասու գեղարվեստական դպրոցի հնարավորությունը։ Բայց նաև կա այս գիտակցությունը, չէ՞, ազատություն տալու երեխային և տեսնելու, թե ինչ, որտեղ է ինքը կարող և չպարտադրել սեփական երազանքները երեխային։ Գիտեք, այսօր այդ ազատությունը ցանցը այնպես է տալիս, որ մեզ թվում է, մեր երեխաները մեր սերունդը փողոցում էր այդ դաստիարակությունը ստանում, այսօր երեխաները տարիներ ավելի շուտ ցանցով այդ ամենը շատ լավ տեսնում են, ինչքան սեփական օրինակով ավելի ամուր լինես քո արժի համակարգի մեջ, այդքան ավելի դուրը փակ կլինի օտար քեզ համար կերծ արժի համակարգի համար, և չփորձես երեխային անընդհատ բացատրել, որ սա պետք չի դիտել, սա պետք չի նայել, եթե նա տեսնում է, որ իր կողմից սիրված, իր կողմից հարգված, իր կողմից ընդունված, ընդունակելու հնարավորություն տված մարդիկ այլ արժի համակարգի մեջ են, չքան էլ զարգացումները և հասարակությունը չպահանջի, նա այնուամենայնիվ շատ ամուր է լինելու իր արմատների մեջ։ Սա է մեր առաքելությունը, ես կարծում եմ, իսկ երեխայի մեջ տեսնել ունակությունները, փորձել զարգացնել, կարծում եմ, որ մեր արվեստում կան նման օրինակներ, երբ շատ վաղ տարիքից երեխաները ծնողի հետ միասին ի հայտ են եկել մեր ժողովրդին, որը որ տվել է իր դրամաբանական արդյունքը։ Պաստորեն, դուք ունեք 3 երեխա։ Այո։ Եվ երրորդին ունեցաք ավելի մեծ տարիքում, երկուսին ավելի երիտասարդ։ Այդ զգացողությունը… Ինքն էլ տեղեկացված է, որ վախում արդեն ուրիշ բան էլ կարող ասեք։ Ոչ մի ավել բան կարծում եմ չեմ ասի։ Այդ զգացողությունը ավելի մեծ տարիքում երեխա ունենալու… Այլ բերկրանք է անշուշտ, որովհետև երբ 20-21 տարեկանում հայր ես դառնում, քեզ կարծես թե այդ ուրախությունը, այդ ընտանեկան, այդ շտապողականությունը ընտանիք ձևորելու ավելի շատ ծնողների բերկրանքն է, քան քոնը, և պատասխանատությունը, որ այդ պահին զգում ես այնպիսինը չէ, ինչպիսինը պետք է լինի, այնուամենայնիվ բոլոր սերունդները ներկայացված են, տարբերությունը 15 տարի է, ուրեմն ավակ դու ստրսա, որը որ շատ ինձ նման է, և տղաս 22 տարեկանը, իսկ փոքրը 11 կդառնա հունիսին, որը որ մեր տան ուրախությունն է իհարկե, և այլ կերպ ես ընկալում, ոնց որ երկրորդ երիտասարդության շունչն ես ապրում։ Ասում են այդպես անցնում են նաև թորնիկների հետ, հուսով եմ, որ շուտով մի անգամ էլ հետաքրքրեն։ Անպայման։ Մի անգամ ասել եք, որ ժամանակի հետ սովորել եք պատասխան տալ ոչ միայն արածի, այլև չարածի համար։ Ինչու և ինչպես։ Այդ հարցը հաճախ են բարձրացնում, տեսեք, բժշկի համար անգործությունը պահեր են լինում, որ կոպիտ սխալ է անգործությունը, իսկ բացի կոնկրետ պերսոնիֆիկացված բժշկությունից կոնկրետ հիվանդի հետ, ես կարծում եմ, որ բժշկի կերպարը հասարակության մեջ մշտապես բոլոր ժամանակներում, գիտեք, որ այդ անվանի բոլոր գիտնականները նաև ունեցել են բժշկության դոկտորի այդ կոչում են ունեցել, որտեղ կրթությունը այդպես էր գնում, և նրանք ունեցել են լուսավորչական պարտավորություն հանրության առջև, և ոչ միշտ են եղել շատ ընկալված և անգամ նաև հալածված։ Այո։ Այսօր, երբ հանրային առողջապահության հարց ես քննարկում, շատ լարվածությամբ են ընկալում, և շատերը նախընտրում են լռել, չխոսել, որովհետև դա բերում է նեգատիվ որոշակի ֆլուիդներա զարգացնում, որը քո դրական կերպարի մեջ, որ այսօր շատ կարևորում են հենց ցանցային մեր ընկալումները, որ շատ կարևորը դրական կերպար ձևավորելը։ Բժշկի կեցվածքը նա պետք է լինի պարտադիր սոցիալական պատասխանատու և լուսավորչական։ Սա պարտադիր հատվածն է յուրաքանչյուր բժշկի կենսագրության։ Եվ հանրային առողջապահության խնդիրները պարտավորվում են քեզ լինել անել այն, ինչի համար չանելու դեպքում պատասխանատվություն կգրես։ Շարունակելով այս կերպարի թեման, փորձենք շատ կարճ, մի անգամ էլ ասել եք, որ մարդ պիտի թողնի հետք և ոչ թե մատնահետք։ Այո։ Ինչ հետք եք ուզում դուք թողնել ձեզնից հետո։ Յուրաքանչյուր հայ մարդ կարծում առաջի հերթին ուզում է թողնել իր երկրում այնպիսի հետք, որ իր զավակների մոտ խոսելիս հպարտություն լինի զավակների աչքերում իր ծնողի համար, այդպես են մեզ դաստիարակել, այդպես ենք մենք ընկալել մեր երկիրը, մեր քաղաքը, որը որ անսահման սիրում եմ և կարծում եմ, որ այս քաղաքում իմ երեխաները, իմ թոռները երբևէ աչքերը չպետք է իջեցնեն իրենց հոր պապիկի անունը լսելիս։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մնացին իմ վերջին 8 հարցերը, փորձենք արագ։ Որտեղ և ում մոտ կցանկանաք, որ ժամանակի մեքենան տանի ձեզ և հենց հիմա։
ծնողներիս երիտասարդությունը։ Ինչի համար եք ցանկանում հպարտանալ 80 տարեկանում։ Երեխաների զգայացվածությամբ։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի, երբ եք վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Երբեք չեմ ասել։ Ինչի մասին եք սովորաբար լռում։ Խղճի խնդիրները նախընտրում եմ քննարկել ինքսինքեր իմ հետ։ Ու մեկ ամենից շատ կարոտում։ Մորս։ Ու մեկ վերջին ասել, իսկ ես շատ եմ սիրում։ Կնոջս։ Ու ինձ եք վերջինը ներողություն խնդրել։ Մեր աշխատակիցներից մեկից։ Ու ինձ եք կյանքում ամենից շատ շնորհակալ։ Ծնողներիս։ Շնորհակալ եմ։ Առանց թեմայի, ուղակի, զրուցում էինք, իմ հյուրն էր այսօր Արմեն Մուրադյանը, շնորհակալ եմ, կհանդիպենք։